Ձեր կարծիքով ինչու այսքան ժամանակ Փաշինյանի դեմ իմպիչմենտ չի սկսվում։ Չեմ կարող ասել այս ներդմաջարը։ Չեմ իմանում, ես վաղուց Երևանում չէի, երեկ եմ եկել, ճիշտ ասած դուրս չեմ հետևում։ Շնորհակալություն։ Ես չեմ կարող ասեմ, այդ հարցերով ես չեմ խառնվում։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Չեմ կարող ասել։ Դրան Քույնյան, դու գիտես Նիկոլ դավաճան մարդ է։ Ինքը իր կնիկը էտա կյանքում չապրած էլի ստորագրի խաղաղության պայմանագիր չկա, գոյություն չունի։ Էնի մինչև սայի գլուխը չուտի չի հանգստանա։ Ինքը մեկ էլ Ալիևը, Էրդողանը, սաղ։ Էնա ֆուտբոլը, տեսա ֆուտբոլը, ինչ եղավ, կռվան, իրաց տուր ոնց եղավ, ջարդխուրդ այն, ու եկան, հալալի 71 թվի խաղերը, արել 71-ից հետո մինչև 80 թիվը ֆուտբոլ էր, նա այնտեղ գոյություն չկա էլ, վերջ, շաբաշ։ Նույնն էլ Փաշինյանը, մինչև Փաշինյանը չելնի, երկրը չի ղեկավարվի։ Ձեր կարծիքով ինչու այսքան ժամանակ Փաշինյանի դեմ իմպիչմենտ չի սկսվում։ Անցան, որ հայտնեցին ինչ բան է փոխվելու։ Չեմ կարող ասեմ ոչ մի բան։ Չգիտենք, քաղաքականություն հեռու ենք։ Ես չեմ կարող ասել, այնց հարցեր եք տալի, այդ իմ խելքի բանը չի, ուրիշներին հարց տվեք։ Չգիտեմ ինչ իմանամ։ Չեմ փորձում։ Ես քաղաքականությունով այս չեմ զբաղվում։ Ինքը լրիվ հիմար է, որովհետև իր մեջքին շատ ամուր մեկը կանգնած է։ Դեռ ինքը հանձնելու բաներ ունի, կհանձնի, վերջում իրան կսատկացնեն։ Անպայման։ Ինքը դավաճան է, մեր ժողովուրդն էլ հիմար է, որ ասում են նախկիններն են տվել, նախկիններն էլ մի աղբ չէին, սա գլուխ գործոց է։ Այդքանը։ Իսկ այդ դեպքում ինչու ընդդիմությունը իմպիչմենտ չի սկսում Նիկոլ Ընդդիմությունը ինչու չի սկսում, լավ էլ սկսեցին քանի անգամ, որովհետև մեջքին ամուր մեկը կանգնած է, թե ով, ոչ մեկ չի կարող ասել։ Դեռ բաներ ունի հանձնելու, կհանձնի, հետո իրանք կսատկացնեն իր ընտանիքի հետ։ Ինքը շիզոֆրենիկ է։ Մյուսներն էլ մի բան չէին, նախկին են երեքն էլ մի աղբ նրանք չէին, բայց սա գլուխ գործոց է։ Դրա համար էլ երկիրը այս վիճակում է։ Իհարկե մենք ենք հասցրել սրան։ Իրանք կսատկացնեն։ Ես դա եմ ասում։